Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է հոկտեմբերի 4-ի համար, վեդեական աստղաբանությամբ, բոլոր կենդանակերպի նշանների համար։ Ժամերը լինում են մեկնաբանությունների բաժնում, ընդամենը կարող եք սեղմել վրան և նայել ձեր նշանը, նաև լինում են ժամերը էկրանի վրա։ Հարգելի խոյեր, կարող է օրը մի փոքր լարված լինել, էմոցիոնալ լինեք, զգույշ եղեք գումարի հետ կապված հարցերում, հնարավոր են ֆինանսական անսպասելի դժվարություններ։ Երեկոյան արդեն ամեն ինչ կհանդարտվի, նաև օրը արդեն կհավասարակշռվի։ Նաև անցկացրեք օրը ձեր սիրելիների հետ։ Ձեր հաջողակ գույնը դա մանուշակագույնն է, իսկ ժամը 14:00-ից մինչև 16:00։ Տղամարդկանց համար դուք հաջողություն կունենաք բիզնեսում։ Եվ եթե աշխատում եք, ապա ձեր ղեկավարությունը կգնահատի ձեր բոլոր ձեռքբերումները։ Ժամանակ տրամադրեք, որպեսզի կարևոր որոշումներ կայացնեք։ Մտածեք ամեն յուրաքանչյուր քայլի մասին և աշխատեք խուսափել ընտանիքում կոնֆլիկտներից։ Կանանց համար այսօրվա նպատակը կլինի աշխատանքը, աշխատել և աշխատել։ Մի վախեցեք շատ մեծ նախագծերից, դրանք ձեզ ֆինանսական հաջողություն կբերեն, նաև հիանալի օրեգնումներ կատարելու համար։ Սիրային հարցերում, ովքեր որ միայնակ են, մի փոքր կարող եք բծախնդի լինել, ամեն մեկի չափսերին համեմատեք մեկը մյուսի հետ և այլն։ Իսկ ովքեր որ ամուրի են, հնարավոր է գտնեք ձեր երկրորդ կեսին, հանդիպեք ինչ-որ մեկին, ում հետ որ կարող է ձեր հանդիպումը հետագայում կարող վերածվել շատ մեծ սիրո։ Իսկ ովքեր ամուսնացած են, ներդաշնակություն մտցրեք ձեր հարաբերություններում և խուսափեք բոլոր տեսակի կոնֆլիկտներից։ Ֆինանսական և աշխատանքային առումով խուսափեք իմպուլսիվ գնումներից։ Գործընկերների հետ այսօր հարաբերությունները կլինեն ավելի պաշտոնական և ժամանակ հատկացրեք հիմնական նախագծերը ստուգելու համար, հնարավոր են ինչ-որ սխալներ կան այնտեղ, որոնք որ կարող են ազդել ձեր հեղինակության վրա։ Առողջության հետ կապված ավելի շատ երևի թե ձեր ընտանիքի անդամները խնդիրներ ունեն, կարող են ինչ-որ ցավեր զգալ, նաև հիվանդության վախեր, պետք է ոնց որ անվստահություն կա իրենց մեջ։ Գնացեք իրենց հետ մի փոքր զբոսնեք մաքուր օդում, նաև կարող եք մարզվել։ Հարգելի ցուլեր, բավականին օրը հագեցած կլինի, շատ իրադարձություններով, նաև բավականին շատ շփումներ կունենաք։ Շատ երանդ կունենաք նաև մասնակցելու ձեր բոլոր աշխատանքային գործընթացներին, գործնական բանակցություններին, ինչ-որ միջոցառումներին նաև։ Իսկ երեկոյան լավ կլինի, որ անցկացնեք ընտանիքի և ձեր սիրելիների հետ միասին։ Եթե դժվարություններ առաջանան ձեր սիրային հարցերում, հարաբերություններում, ապա պարզապես անկեղծ զրուցեք և ամեն ինչ կանցնի։ Եվ անկեղծ խոստովանեք մեկդ մյուսին ձեր զգացմունքները։ Ժամը 16:15-ից մինչև 17:30 հարմար ժամանակ է կյանքում նոր և կարևոր գործեր ստանձնելու համար, և հաջողագույնը դա նարնջագույնն է։ Տղամարդկանց համար այսօր բավականին ուշադրության կենտրոնում կլինեք, նաև հոգատարության նշաններ ցույց կտան, ոմանք ձեզ, ձեր հանդեպ։ Եվ գործերում և բանակցություններում մի անկյունում մի կանգնեք, դուք էլ մասնակցեք, դուք հաջողության կհասնեք։ Կանանց համար այսօր աշխատեք լինել թեթև և դրական, խուսափեք բոլոր վեճերից և կոնֆլիկտներից։ Խոսեք ձեր զգացմունքների մասին ձեր սիրելիների հետ և ժամանակ անցկացրեք ընկերների հետ։ Եթե այսօր լինեք բավականին անկեղծ, ապա շրջապատողները բոլորը ձեր հանդեպ նույնը կլինեն։ Սիրային հարաբերությունները մի փոքր կարող են խնդիրներ առաջանալ, ինչու, որովհետև հնարավոր է դուք ձեր զուգընկերոջը տեսակ սահմանափակումներ կան և դրա պատճառով լինում են կոնֆլիկտներ։ Եվ մի հիշեք, անցյալը, բացարձակ, դա բավականին ձեզ շատ է խանգարում ձեր սիրային հարաբերություններում։ Ամպրեք ներկայով, մի լուծեք անցյալի խնդիրները, մի հիշեք, մի բերեք ես կյանք։ Եվ թույլ տվեք, որ ձեր զուգընկերը ձեր սիրելի նույնպես ինչ-որ սխալներ թույլ տա, ոչ ոք կատարյալ չէ։ Ֆինանսական և աշխատանքային առումով որոշում կայացնելուց առաջ լավ մտածեք, ժամանակ հատկացրեք կարևոր գործերին և հիանալի արդյունք կստանաք։ Եթե լավ աշխատեք, ձեր ջանքերը անպայման ձեր տնօրինության կողմից գովասանքի կարժանանա։ Եվ կարող եք ինչ-որ գնումներ կատարել, և խոշոր գնումներ, և առհասարակ սովորական տան գնումներ։ Ովքեր որ աշխատում են աշխատավայրում, հիանալի օր է սպասվում։ Ովքեր որ բիզնես ունեն, ապա հարթ են ընթանում, հնարավոր է, որ բավականին շատ մեծ շահույթներ ունենաք, և նաև տպավորված լինեք այդ շահույթներով։
Եվ ձեր ֆինանսական վիճակը կարծես թե բարձրանում է վեր, ավելի է շատանում։ Ճիշտ է, կարող այն մակարդակը չի, ինչ որ դուք եք ուզում, բայց բավականին վերև են։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ գոյություն չունեն։ Հարգելի եկվորյակներ, ձեր ընտանիքի և ընկերների հետ հնարավոր են մի փոքր իրավիճակը սրվի կամ կոնֆլիկտային լինի։ Կարող եք իրար սխալ հասկանալ, կասկածել խաբեության մեջ, աշխատեք շտապ եզրակացություններ չանել և ավելորդ տեղը չնի արթայնանալ, դա կարող է ուղղակի նախ սխալ լինել, երկրորդներ կարող է հանգեցնել շատ լուրջ վեճի։ Ձեզ համար կարևոր ժամ և գույն այսօր գոյություն չունի։ Տղամարդկանց համար գործելուց առաջ շատ լավ մտածեք։ Հանգիստ մոտեցեք ցանկացած առաջադրանքի և արդեն կտեսնեք ձեր արդյունքները։ Ժամանակ հատկացրեք և հետո արդեն ինչ-որ հանգստացեք, հետո նորից կվերադառնաք ձեր կիսատ մնացած գործերին, որ ավարտին հասցնեք։ Կարող եք մեծ գնումներ կատարել այսօր։ Կանանց համար շատ բարենպաստ օր է բոլոր ոլորտներում և ձեռնարկություններում։ Միայն կարող եք փոքր-փոքր ծախսեր անել, որը որ կարող ազդել ձեր ֆինանսական վիճակի վրա։ Ցույց տվեք ձեր տաղանդները, ձեր կարողությունները։ Սիրային հարցերում ոնց որ ձեր կյանքը մտնում է նոր փուլ։ Արդեն կստանաք տիեզերքի բոլոր բարիքները։ Կարող եք շատ հեշտությամբ ծանոթանալ որևիցե մեկի հետ և ձեր ցանկությունը իրականանալ ոնց որ շատ արագ, կպայմանավորվեք ժամադրության և այլն։ Ոնց որ դա ձեզ համար հրաշքի նման մի բան կարող է լինել։ Միայն ձեր աշխատավայրում և ձեր միջավայրում բավականին շատ նախանձողներ ունեք, որոնցից որ պետք է զգուշանաք։ Ոմանք էլ հենց երազում են, թե ինչպիսին պետք է լինի իրենց երկրորդ կեսը։ Ամեն ինչում իդեալականն եք փնտրում։ Եթե այդքան միշտ իդեալիստ լինեք, ապա հերթով բոլորից կսկսեք հիասթափվել, ում որ կհանդիպեք։ Ֆինանսական և աշխատանքային առումով ձեզ հաջողություն է սպասվում բոլոր ոլորտներում։ Եթե կարողանաք որոշ ժամանակ խնայել ձեր գումարները, ապա կկարողանաք բայլավել ձեր վիճակը, այսինքն եթե շատ չծախսեք։ Եվ աշխատանքի մեջ ավելի շատ դուք եղեք նախաձեռնողը, ցույց տվեք ձեր տաղանդները, ինչ որ կարողանում եք անեք։ Եվ կկարողանաք այդ օրը և բիզնեսը նորմալ վարել, եթե ունեք, և անձնական կյանքը։ Առողջության հետ կապված ոչ մի խնդիր չեմ տեսնում։ Հարգելի խեցգետիններ, կարող են փորձել ձեր սահմանն անցնել, հա, ձեր անձնական սահմանների մասին է խոսքում։ Եվ փորձեք ձեր, եթե հարևանների հետ հարաբերությունները այդքան լավ չեն, ապա ուղղակի փորձեք հարթել դրանք։ Այսօրվա ձեր հաջողագույնը դա կանաչն է, իսկ ժամը 15:30 րոպեից մինչև 16:15 րոպեն։ Տղամարդկանց համար լավ ժամանակ է, որպեսզի, այսինքն ձեր ժամանակը տրամադրեք ձեր ընկերներին, հանդիպեք իրենց, մի բաժակ սուրճ խմեք, ավելի շատ ընկերական հարաբերություններ հաստատեք մարդկանց հետ։ Փոխեք նաև ձեր միջավայրը, գնացեք կինո, գնացեք համերգ, ինչ-որ մի տեղ խնջույք արեք բնության գրկում, թե կոս պիկնիկ։ Եվ կարող է ոմանց մոտ չնչին աշխատավարձի բարձրացում լինի։ Կանանց մոտ դուք ցանկանաք թե ոչ, ապա փոփոխությունները տեղի կունենան մեկը մյուսի ետևից։ Ժամանակ չեք էլ ունենա ձեր մտքերը հավաքելու այդ իրադարձություններից։ Սիրային հարցերում ովքեր որ միայնակ են, ձեր ժամանակ արդեն վաղուց եկել է, որպեսի դուք գտնեք ձեր երկրորդ կեսին։ Պետք է բաց լինեք, բաց եղեք մարդկանց համար և նոր մարդկանց հետ ծանոթացեք, պատրաստ եղեք դրանց։ Կարող եք մարգարեական երազներ տեսնեք, դրանց մեջ կարող է լինել այնպիսի պատասխաններ, որ ինչպես կարող եք արագ իրականացնել ձեր նվիրական ցանկությունները։ Ոմանք կարող այսօր ուղղակի ինչ-որ մեկին սիրո խոստովանություն են արել և նույն պատասխանը չեն ստացել, մի փոքր կարող եք նյարդայնացած լինել։ Հնարավոր է, որ նա վերջնական չի մերժել ուղղակի, դուք պետք է հասկանաք դա ըստ իր պատասխանից։ Ֆինանսական և աշխատանքային առումով ձեր ֆինանսական վիճակը վերջապես նորմալանում է, ժամանակն է, որ մտածեք մի քիչ ինչ-որ թեկուզ ձեզ համար ինչ-որ գնումներ կատարելու մասին։ Ովքեր որ բիզնես ունեն, հնարավոր է համագործակցության անսպասելի առաջարկ ստանաք, մի փոքր համենայն դեպս զգուշ եղեք։
Եվ փորձեք ընկերական լինել ձեր գործընկերների հետ։ Ովքեր որ բիզնես ունեն, նա ձեր վաճառքը, հա, այսօր մի քիչ ավելի վաճառք, ավելի շատ կլինի եւ շահույթներ շատ կունենաք, հաճախորդներ շատ կլինի։ Առողջության հետ կապված ավելի շատ անհանգստանում եք ձեր հարազատների մասին, կարող է նաեւ քուննել եք կորցրել, բայց ոչ մի խնդիր չկա անհանգստանալու լուրջ պատճառ չունեք։ Հարգելի առյուծներ, ձեր կյանքում բավականին շատ փոփոխություններ են սպասվում։ Եթե գործնական հարցերում եւ անձնական կյանքում ինչ-որ դժվարություններ լինեն, դուք հանգստություն պահպանեք եւ կոնֆլիկտների մեջ մի ընկեք։ Եթե խառնվեք, կարող է ավելի վատանալ այդ իրավիճակը։ Եվ հետո էլ արդեն կարող եք մերժել այն մարդկանց, ովքեր որ ուզում են ձեզ օգնել։ Տանից դուրս եկեք, շփվեք նոր մարդկանց հետ, կարող եք ձանձրանան, հիասթափվել։ Ոմանք այսօր նաև կարող է պատրաստվում են ընտանեկան ինչ-որ տոնակատարության առիթի։ Այդ ժամանակ բավականին շատ մարդկանց հետ կհանդիպեք։ Այսօրվա ձեր երջանիկ և հաջողակ գույնը դա սպիտակն է, և բարեհաջող ժամը դա առավոտյան 9-ից մինչև 10-ը։ Տղամարդկանց համար բախտը ձեր կողքին է, օգտվեք այդ հնարավորությունից։ Շատ հեշտ կլուծեք բոլոր բարդ խնդիրները, իրավիճակները, նաև պատրաստ եք հաղթահարել ցանկացած դժվարությունների և նաև ստրեսների։ Ձեր ընտանիքը բավականին շատ ձեզ կաջակցի, նաև ձեր ընկերները։ Կանանց համար ձեր կյանքի բոլոր ոլորտներում բարենպաստ շրջան է սկսվում։ Բավականին հեշտ կկարողանաք այսօր աշխատել։ Մի վախեցեք լինել ցանկալի, նախաձեռնող, նաև ստեղծագործող։ Օրվա վերջում փորձեք մի փոքր զբոսնել։ Սիրային հարցերում մի զսպեք ձեր ցանկությունները և յուրաքանչյուր հարցում առաջնորդվեք ձեր սրտով։ Նոր ծանոթություններ այսօր ցավոք սրտի չեն սպասվում։ Ֆինանսական առումով բավականին չլուծված խնդիրներ կան և հրատապ գործեր, որոնք որ հենց առավոտյան գնաք աշխատանքի, այդպես ոնց որ կհեղեղվեն ձեր գլխին։ Պետք է անհապաղ որոշում կայացնեք և լուծեք այդ բոլոր կուտակված խնդիրները, հարցերը, և շատ մարդիկ կգան ձեզանից խորհուրդներ հարցնելու։ Հնարավոր են նոր ծանոթություններ, նոր մարդկանց հետ, բայց աշխատանքային, և ոմանց մոտ էլ կարող է լինել աշխատավարձի բարձրացում։ Ովքեր որ բիզնես ունեն, ապա վաճառքի ցուցանիշները կարող են աճել։ Եվ արդեն քիչ-քիչ սկսում է ձեզ մոտ լավանալ այդ վիճակը։ Նա երևի դուք ինքներդ էլ եք զգացել, որ դա արդեն իսկ սկսվել էր ձեզ մոտ աճը։ Առողջության հետ կապված ուշադիր եղեք մրսածությանը, հազի հետ կարող է, չգիտեմ, գրիպ ընկնեք, նաև կարող է ձեր ջերմությունը բարձրանա, խուսափեք սառնապելիկներից և շատ քաղցրավենիկներից։ Հարգելի կույսեր, ձեզ համար հիանալի օր է սպասվում, միայն զգույշ եղեք, թե ինչ եք ասում ձեր սիրելիներին, ձեր ընկերներին, ինչ որ կարող է մի փոքր սուտը նաև փչացնել ամեն ինչ, հանգեցնել մեծ խնդիրների։ Եվ զերծ մնացեք քննարկել նրանց, ում դուր չեք գալիս։ Եվ ոչ մի դեպքում մի առաջնորդվեք ձեր սեփական թուլություններով կամ ցանկություններով։ Ավելի լավ է մի կողմ թողեք մանր-մունր հարցերը և կենտրոնացեք ամենագլոբալ և կարևոր խնդիրների վրա։ Դուք գոհ կլինեք և ձեր անձնական և ընտանեկան կյանքից այսօր։ Եվ մի մոռացեք, բացի աշխատանքից նաև զվարճանալ։ Եվ սա շագանակագույն գույնը ձեզ համար հիանալի, այսօր հաջողակ գույնն է և հաջողակ ժամը 16:30-ից մինչև 18:30 րոպեն։ Դղամարդկանց համար այսօր ձեր գործունեության մեջ ծույլ մի եղեք և բավականին արդյունքներ կստանաք։ Ավելի շատ կենտրոնացեք ձեր պատասխանատու աշխատանքի վրա, նաև առաջադրանքի վրա։ Եթե խնդիրներ ունեք և չեք կարողանում գործեր ավարտել, ապա դիմեք ձեր մտերիմ ընկերներին։ Կանանց մոտ մի քիչ ձեզ մոտ շատ կլինի այսօր սնահավատությունը, ինչ-որ բաներ կարող են լինել և սկսեք դրանում, հա, սնահավատ լինել, ինչ-որ ասեք, սա այսպես էր, նա այնպես էր։ Եվ կարող եք գումարի հետ կապված դժվարություններ ունենալ, նաև բիզնեսում կարող է խառնաշփոթ լինել։ Եվ ցանկացած փոքր անգամ գնում դա գումարի բավականին վատնում է ձեզ մոտ։ Եվ աշխատեք այսօրը կարևոր որոշումներ չընդունել։
Եվ եթե ունեք անշարժ գույքի հետ կապված ինչ-որ գործարքներ, ապա դա էլ հետաձգեք։ Սիրային հարցերում ձեր ընտանեկան կյանքում ոնց որ իդեալական վիճակ է սկսվում։ Վայելեք այդ պահը։ Եվ շատ ուշադրություն դարձրեք ձեր երկրորդ կեսին։ Անակնկալներ արեք ձեր սիրելիների համար։ Եվ շատ բարենպաստ օր է երեխա ունենալու համար, ծննդաբերելու համար։ Ովքեր որ միայնակ են, հնարավոր են ինչ-որ հաջողախոսություններ, հետաքրքիր ինչ-որ արտահայտություններ լսեք ձեր մասին, բայց մի հատ լավ նայեք դրանք իրական են, թե ոչ։ Լավ կլինի, որ այսօր խուսափեք նոր ծանոթություններից, նոր սիրավեպ սկսելուց։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով աշխատանքային հաջողություններ են ձեզ սպասվում, իսկ ֆինանսական վիճակը դեռ նույնը կլինի։ Ձեր տնորեն ինչ-որ հարցում կարող է այսօր ձեզ աջակցել։ Եթե այսօր ունեք կոնֆերանս կամ սեմինար, ապա հիանալի է դա ձեզ համար, շատ լավ կանցնի։ Եթե ինչ-որ այցի քարտեր տամ, պահեք, որովհետև հետո արդեն ձեզ դրանք պետք կգան։ Շատ հետաքրքիր շփումներ նաև կունենաք, ձեզ համար նաև անակնկալ կլինի դա։ Առողջության հետ կապված խուսափեք մարդաշատ տարածքներից, նաև պաշտպանեք ձեր ինքները ձեզ և ձեր ընտանիքին բոլոր տեսակի հիվանդություններից։ Սնունդը ուշադրություն դարձրեք, թե ինչ պահպանման ժամկետով եք ուտում։ Հարգելի կշերկներ, առավոտյան ամեն ինչ նորմալ է, կլինեք եռանդուն, բավականին շատ, բայց կեսօրից հետո, եթե ձեր ընտանիքի անդամները ինչ-որ մի բան, ինչ-որ մի խորհուրդ կտան, ինչ-որ հարցեր լուծելիս, ապա անպայման լսեք իրենց, իրենք այդ խորհուրդները ձեզ շատ պետք կգա։ Եվ նոր ծանոթություններ հաստատելու ժամանակը չէ։ Կարող են ոչ այնքան հաճելի մարդիկ հայտնվել ձեր շրջապատում։ Նաև փորձեք նոր բիզնես գործընկեր չփնտրել այսօր։ Եվ ինչ էլ որ պատահի, դուք ամեն ինչից գլուխ կարող եք հանել։ Կարող եք կրել կարմիր երանգը, դա ձեր տրամադրությունը և էներգիան կբարձրացնի, թեկուզ ինչ-որ մի բան ձեր վրա, պահեք ինչ-որ դետալ։ Եվ բարենպաստ ժամը դա 16:30-ից մինչև 18:00-ը։ Տղամարդկանց համար ձեր կյանքում փոփոխությունների շրջան է գալիս։ Ամեն ինչ այնքան արագ կլինի, որ ժամանակ չեք ունենա ուշքի գալու։ Ովքեր որ տեղափոխվել, պետք է տեղափոխվեն, ապա այսօր կարող եք տեղափոխվել, ձեռք բերել նոր բնակարան, նոր տուն։ Եվ զգուշ եղեք մեքենա վարելիս, վտանգ կա մի փոքր վթարի։ Եթե տեսողության հետ կապված ինչ-որ խնդիրներ կան, ապա անպայման այցելեք բժշկի։ Կանանց համար հիանալի օր է, ամեն ինչը կտեսնեք գեղեցիկի մեջ։ Շփվեք ձեր մտերիմ մարդկանց հետ։ Դուք բավականին շատ օգուտ եք բերում մարդկանց, աշխարհին, ուղղակի դուք պետք է ինքներդ ձեզ մի հատ զգաք, հասկանաք ինքներդ ձեզ։ Եվ օրվա ընթացքում է նաև կարող եք տնային գործեր անել, նաև աշխատանքային գործեր, եթե տանը անում եք։ Սիրային հարցերում հիանալի շրջան է, հիանալի ժամանակ է, ներդաշնակ հարաբերություններ կլինեն թե զուգընկերոջ և թե ձեր ընկերների հետ։ Վայելեք այդ ժամանակը, անցկացրեք միասին։ Ձեր ծնողների հետ հետաքրքիր կարող եք նստել և զրուցել, փորձեք լսել ձեր ընտանիքի անդամներին։ Քննարկեք նրանց ցանկություններն ու հետաքրքրությունները։ Ովքեր որ այսօր նոր ծանոթություններ ունենան, ապա մի փոքր պետք է ջանքեր գործադրեք, որ ինչ-որ նախ ձեր միտքը, որ ճիշտ արտահայտեք, երկրորդն էլ պետք է ջանքեր գործադրեք, որպեսզի լավանան կամ ձեր հարաբերությունները առաջ գնան։ Ֆինանսական և աշխատանքային առումով հնարավոր է մի փոքր դժվարությունը լինեն, բայց դուք հաստատակամ գնում եք առաջ, գնում եք, որպեսզի ստանաք ձեր լավ արդյունքներ, այդքան այդ դժվարություններից չեք վախենա։ Եվ որքան շուտ բացահայտեք ձեր շրջապատում, ձեր միջավայրում անվստահելի մարդկանց, այնքան ավելի լավ։ Ոմանք կարող լսեն ինչ-որ կողքից, որ ձեր տնօրինությունը ցանկանում է ձեզ ինչ-որ կարիերայում բարձրացնել, ինչ-որ ավելի լավ պաշտոն տալ և այլն։ Ովքեր որ արտադրության հետ կապված ինչ-որ բիզնես ունեն, ապա ինչ-որ պայմանագրեր պետք է կնքեք։ Դա կարծես թե շահավետ պայմանագիր է ձեզ համար։
Բայց այդ պայմանագրերը կլինեն մի քանիսը, այսինքն առաջարկները կլինեն մի քանիսը, և դուք պետք է ընտրեք դրանցից ամենալավագույնը, ում հետ պայմանագիր կնքեք։ Առողջության հետ կապված դուք անձամբ ոչ մի խնդիր չունեք, բայց կարող եք մտածել ձեր ընտանիքի անդամների մասին, անհանգստանալ դրա կարիքը բացարձակ չկա։ Հարգելի կարիչներ, եկել է այդ ժամանակը, որ ձեր էներգիան ավելի շատ աճի, կրեատիվությունը ավելանա, սեռական էներգիան նույնպես, ինտուիցիան նույնպես կբարձրանա։ Բարենպաստ օր է ստեղծագործական գործերը անելու և զարգացնելու համար։ Պատրաստ կլինեք այսօր ստանձնել ցանկացած նախագիծ և հասցնել իրենց արդյունքներին։ Երջանիկ կլինեք և ներդաշնակ, ձեր սիրտը մի տեսակ փափուկ կլինի։ Միայն սիրային հարցերում փորձեք անախորժություններ չստեղծել ինչ-որ պատասխաններ իմանալու համար։ Եվ եթե աշխատանքում կամ ընդհանրապես ընտանիքում ինչ-որ խնդիրներ կային, կոնֆլիկտներ կային, ապա այսօր կհարթվեն դրանք։ Եթե ցանկանում եք ձեր գործերը լավ առաջ ընթանան, հաջողություն բերի ձեզ, ապա կարող եք կրել ձեր վրա կանաչ գույնը, ծովային կանաչը ավելի շատ, և կարող եք ինչ-որ դետալ պահել ձեզ մոտ։ Բարեհաջող ժամը դա առավոտյան 10-ից մինչև 14:00-ն է։ Տղամարդկանց համար ճակատագիրը ընդհանրապես ձեզ տվել է անգնահատելի փորձ և տաղանդ։ Ժամանակն է, որ դրանք օգտագործեք։ Կարող եք այսօր գտնել ձեր հիմնական կարևոր բիզնես գործընկերներին և իրենց հետ շատ շահավետ բիզնես նախագիծ սկսել։ Բայց մի մոռացեք ձեր անձնական կյանքի մասին, ուշադրություն դարձրեք նաև ձեր ընտանիքին։ Կանանց համար մի փոքր ուշադիր եղեք, որովհետև կարող են խաբեություններ լինել, նախանձողներ միանշանակ շատ են, ինչ-որ կարող է անբարենպաստ ոչ լավ լուրեր տարածեն ձեր մասին նաև։ Դուք ինքները ձեր քիթը վերև պահեք, որովհետև դրանք անիմաստ կասկածելի բամբասանքներ են։ Համենայն դեպս դուք խուսափեք խաբեությունից, ցանկացած սուտ նաև կբացահայտվի։ Ցույց տվեք ձեր իրական եսը։ Այդպես ձեզ մարդիկ ավելի շատ հավանության կարժանացնեք ձեզ և այլն, ավելի շատ մարդիկ ձեզ կսիրեն։ Սիրային հարցերում, եթե ձեզ վերջերս ինչ-որ մեկը օգնել է, ինչ-որ ձեռք է մեկնել, և ինչ-որ բաներ է անում ձեզ համար կամ ինչ-որ բաներ է ասում, մի հատ լավ նայեք, ուսումնասիրեք, միգուցե ինչ-որ շահույթ կա դրա մեջ, դրա համար է անում։ Ոմանք կարող են ծանոթանալ նոր մարդու հետ, դա կարող է լինել անսպասելի և համացանցում նաև։ Գնացեք համերգ ընդեղ էլ կարող է լինել, ռեստորանում նույնպես։ Եթե դուք արդեն իսկ հարաբերությունների մեջ եք, ապա կենտրոնացեք ձեր հարաբերությունները ուղղակի բարելավելու և ձեր սիրո այդ հարաբերությունները, սիրային հարաբերությունները նոր մակարդակի տանելու համար։ Եվ ցույց տվեք, թե որքան թանկ է ձեր սիրելին ձեզ համար։ Ֆինանսական և աշխատանքային առումով դուք կբարելավեք ձեր ֆինանսական վիճակը։ Հնարավոր է ոմանք բավականին շատ պատվերներ ունեն այն ինչ որ դուք անում եք։ Աշխատանքի վայրում կբարելավեք ձեր հարաբերությունները ձեր գործընկերների հետ։ Ոմանց աշխատավայրում կարող են նոր մարդիկ հայտնվել, նոր աշխատողներ կան ընդունվել։ Եթե դուք աշխատանք եք փնտրում, ապա հնարավոր է ինչ-որ մեկից լսեք, որ ինչ-որ մի տեղում աշխատանքի թափուր տեղ կա և գնաք ընդդեղ։ Եվ ձեր ֆինանսական վիճակը արդեն ինչպես որ ասեցի, կայունանում է, և եթե ինչ-որ խնդիրներ կային, ապա գումար է գալիս ձեր մոտ, բավականին շատ։ Առողջության հետ կապված կարծես թե գումար կարող եք ծախսել, ինչ-որ մեկը ձեր ընտանիքում կարող է հիվանդ է իր վրա, ոնց որ ձեր գումարները ավելի շատ գնում է բժշկական այդ դեղորայքի վրա։ Հարգելի աղեղնավորներ, իրերը կարգավորելու համար ձեզ հարկավոր կլինի ձեր սիրելիների օգնությունը։ Կարող եք առանց իրենց գլուխ չեք հանի, կարող եք դիմել իրենց օգնությանը։ Նաև զգուշացեք աներես անծանոթներից։ Ծանոթներից նույնպես, ձեր շրջապատում կան շատ նախանձողներ։ Կարող եք կրել այսօր սպիտակ գույնը, նաև ինչ-որ մի դետալ պահել ձեզ մոտ, և ժամը դա 11:00-ից մինչև 12:30 րոպեն է։ Տղամարդկանց համար շատ շուտով ձեզ կարող են հրավիրել սոցիալական երեկույթի կամ պաշտոնական միջոցառման, որը կարող է նյութական ներդրումներ պահանջել։
Նա միշտ ապեկ գումար ծախսել, կարող են ինչ որ անսպասելի ծախսեր առաջանան ձեզ մոտ։ Ոնց որ իմպուլսիվ բառն է մոռացա։ Ծախսեք ավելի կարևոր բաների վրա։ Եվ զգույշ եղեք ձեր մեքենայի հետ, դռների կողպեքները անպայման ստուգեք, նաև ստուգեք անսարքության հետ կապված հարցերը։ Կանայք բավականին հետաքրքիր, հաճելի ընկերական հանդիպումներ կարող են ունենալ։ Մի մոռացեք նաև ժամանակ տրամադրել ձեր սիրելիներին, և ձեր սիրելի տղամարդը, ամուսինը կամ ընկերը, ձեզ անսպասելի նվեր կարող է տալ, որին որ երկար էիք սպասել։ Սիրային հարաբերություններում այսօր կարող եք հանդիպել ինչ-որ մեկին, ով որ հետաքրքրված է ձեզանով, կամ դուք եք հետաքրքրված իրանով։ Բայց զգույշ եղեք այդ մարդուց, որովհետև կարծես թե նա նոր է բաժանվել ինչ-որ մեկից, և ոնց որ ուղղակի փնտրում է ժամանակ անցկացնելու համար ինչ-որ մեկին։ Կարող եք ծանոթանալ, շփվել, բայց շատ լուրջ և կարևոր սիրավեպի մեջ դեռ մի մտեք։ Մի շտապեք, հնարավոր է դա ուղղակի անիմաստ լինի։ Եվ լավ կլինի, որ անընդհատ զարմացնեք ձեր երկրորդ կեսին։ Դա արդեն և ամուսնացած մարդկանց է վերաբերվում, և այն մարդկանց, ովքեր որ ունեն երկրորդ կես։ Ոմանք նոր մակարդակի կհասցնեն իրենց հարաբերությունները, նաև կամրապնդեք ձեր կապերը։ Թույլ մի տվեք, որ առօրյան փչացնի ձեր հարաբերությունները, որ մեկ այլ գործերով զբաղվեք կամ մոռանաք ձեր սիրելին։ Ֆինանսական և աշխատանքային առումով շատ լավ օր է ձեր գործընկերների և տնօրինության հետ շփվելու, ինչպես նաև պետական կամ հասարակական կազմակերպություններ այցելելու, ինչ-որ փաստաթղթեր կարգավորելու համար։ Որքան էլ որ բարդ իրավիճակներ լինեն, դուք դուրս կգաք այդ ելքը կամ։ Ոմանց աշխատավայրում կարծես թե ինչ-որ փոփոխություններ են տեղի ունեցել, որը որ ձեզ կարող է մտահոգել։ Ովքեր որ բիզնես ունեն, կարող եք ռիսկի դիմել, ինչ-որ ներդրումներ կատարել։ Եվ ինչ-որ բաժնե տոմսեր կամ նման բաներ մի գնեք այսօր։ Առողջության հետ կապված խնդիրներ չկա, միայն կարող է ձեր սիրելի առողջությունը կարող է ձեզ անհանգստացնել, բայց անհանգստանալու բացարձակ կարիք չկա։ Հարգելի այցելուներ, եկել է ժամանակը, եկել է ինչ-որ մի շրջան, որ պատրաստ եղեք հաղթող դառնալ ամեն ինչում և հասնել ձեր նպատակներին։ Եվ ամեն պարագայում, ամեն իրավիճակում փորձեք օգտվել ձեր հաջողություններից։ Գտեք նաև համախոհներ, ովքեր որ սիրում են ինչ որ նույն հետաքրքրություններն ունեն ձեզ հետ կամ նույն գործն են անում, և իրենց հետ ձեր գործունեությունը առաջ տարեք։ Առավոտյան ժամը 9-ից մինչև 11-ը ձեզ համար բարենպաստ ժամ է, և գույնը մանուշակագույնն է։ Տղամարդկանց համար այսօր ամեն ինչ չէ, որ կարող է հաջող լինել, հաջող ընթանալ։ Ինչ էլ որ լինի, վերահսկեք ինքներդ ձեզ։ Լավ ժամանակ է, որպեսզի հանգստանաք, զբոսնեք, գնաք նաև սպորտի։ Եվ զգույշ եղեք այն մարդկանց հետ, ում բավականաչափ չեք ճանաչում։ Ձեր հարաբերությունները կարող են փոխվել։ Կանանց համար կարող եք թարմացնել ձեր տեսքը, փոխել ինչ-որ մազերը, գույնը։ Եվ խոհանոցում զգույշ եղեք սուր դանակներով աշխատելուց կարող եք թեթև վնասել ձեզ։ Այս օրը կարող եք շատ մարգարեական երազ տեսնել, լուրջ վերաբերվեք դրանց։ Եվ գումար մի վերցրեք կամ խոստումներ մի տվեք, եթե չեք կարող հետո կատարել դրանք։ Սիրային հարցերում նվերներ և հաճելի անակնկալներ մատուցեք ձեր սիրելիին։ Եվ լավ նորություններ է սպասվում ձեր ընտանիքից, որոնք որ ճակատագրական որոշումների կհանգեցնեն։ Վայելեք պահը և եղեք լավ տրամադրությամբ։ Եվ զգույշ եղեք մի փոքր վնասվածքներից։ Եթե ձեր տրամադրությունը անընդհատ ընկնում է, դա ինչ-որ բարձրանում ընկնում է, ձեր զուգընկերը արդեն ոնց որ սովորել է դրան, բայց դա կարող է մշտապես չլինել։ Հնարավոր է ինչ-որ հակված եք վիճաբանության, բայց պետք է ուղղակի պայքարեք դուք ինքներդ ձեր դեմ, որպեսզի չվիճեք։ Ֆինանսական և աշխատանքային հարցերում կկարողանաք ցանկացած խնդիր հեշտությամբ լուծել։ Եվ աշխատանքային ձեր այդ կոլեկտիվը, որ թիմ եք, բավականին ձեզ կօգնեն, ոնց որ միասին ավելի շատ կաշխատեք։
Եվ եթե տան հետ կապված ինչ-որ ֆինանսական հարցեր կային, ապա դրանք կարող եք լուծել։ Դա ինչ-որ մտերիմների հետ դա կարող է կապված, նա կարող ժառանգության հետ կապված է։ Ընդունեք նաև ձեր ընտանիքի անդամների խորհուրդները։ Աշխատանքային վայրում ինչ-որ մի լավ դաշինք, հա, ինչ-որ մի պայմանագիր կամ նմանվեց մի բան կարող եք կազմել, որը որ հետո հեռա շատ մեծ հեռանկար կա դրա համար և շատ երկարաժամկետ։ Դրանք ձեզ բավականին լավ օգուտներ կբերեն։ Մի քիչ բաց եղեք, նոր մարդկանց հետ շատ ծանոթացեք, շատ զրուցեք ձեր գործընկերների նաև, հա, գոհեկաների հետ։ Եվ եթե ինչ-որ ապրանք եք վաճառում, այսօր ոչ ոքի մի զեղչեք։ Առողջության հետ կապված ոչ մի խնդիր չեմ տեսնում։ Հարգելի ջրհոսներ, մի փոքր էմոցիոնալ անկայուն օր է, պետք է զսպեք ձեր էմոցիաները և չտրամադրվեք մարդկանց հանդեպ ինչ-որ, հա, նաև մի տրվեք ձեր տրամադրության փոփոխություններին։ Դուք բավականին հանգստի կարիք ունեք։ Երեկոն անցկացրեք ձեր ընտանիքի կամ ընկերների հետ։ Ձեզ համար ամենաբարենպաստ ժամը դա 13-20 րոպեից մինչև 15:00 է և այսօր ոչ մի դեպքում մի կրեք վարդագույն երանգը։ Դա ամենաանբարենպաստն է, մնացած գույները կարող եք կրել։ Տղամարդկանց համար առավոտյան ձեզ կթվա, թե ամբողջ աշխարհը ձեր դեմ է շրջվել, բայց երեկոյան արդեն ամեն ինչ նորմալ կլինի։ Ձեր սիրելին ձեզ կշրջապատի ջերմությամբ և հոգատարությամբ։ Միասին քննարկեք ձեր ապագայի պլանները, միասին լուծեք ձեր ցանկացած ծագած խնդիրներ, միասին կարող եք հաղթահարել ձեր բոլոր դժվարությունները։ Կանանց համար շատ ուշադիր եղեք մրսածության հետ կապված, կարող են առողջական խնդիրներ առաջանալ։ Ձեր առաջադրանքների մեծ մասը կարող եք տեղափոխել մեկ այլ օր։ Սիրային հարցերում մի փոքր կոնֆլիկտ կարող է առաջանալ։ Բայց օրվա առաջին կեսը ամեն ինչ նորմալ է, երկրորդ կեսին է արդեն լարվածությունը, ինչ-որ խանդ, նման սկանդալային տեսարաններով։ Եթե ինչ-որ անվստահության հետ կապված հարցեր կան, դրանք ավելի խաղաղ ճանապարհով լուծեք։ Եվ նոր ծանոթությունների ռոմանտիկ շփումներ այսօր այդքան էլ բարենպաստ չեն։ Ֆինանսական և աշխատանքային առումով ձեր ֆինանսական վիճակը նույն մակարդակի վրա է։ Կայուն է, այսինքն, ինչպես որ կա։ Միայն ինչքան արագ գալիս է ձեր գումարը, այդքան արագ էլ գնում է ձեր ձեռքից։ Ուշադիր եղեք ձեր ծախսերին։ Եվ եթե ձեր ընտանիքի անդամներին ինչ-որ խոստումներ եք տվել, մտածեք դրա մասին, որոնք որ չեք կատարել։ Ֆինանսական խնդիրներ, ինչ-որ որպես այդպիսին ձեզ այդպես չի սպասվում, որ ասեմ, նաև ընտանեկան դժվարություններ կարող են չսպասվել ձեզ մոտակա ժամանակներս։ Ովքեր որ զբաղվում են բիզնեսով, ապա այսօր կնկատեք, որ ձեր վաղեմի նպատակը կատարվել է։ Առողջության հետ կապված այդքան չեք մտածի ձեր առողջության մասին, ինչքան որ ձեր սիրելի վատ առողջության մասին մտածում։ Եվ ավելի շատ դուք այդպես ստրեսի եք ենթարկվում։ Առաջինը պետք է ոնց որ հանգստացնեք ձեզ և ձեր ստրեսը։ Եվ ամեն ինչ լավ կլինի։ Հարգելի ձկներ, որևիցե հույսեր արդեն ունեք, որ ձեր ընտանիքան ֆինանսական վիճակը կարող է ապահովված լինել, բայց պետք է զգուշ լինեք, որովհետև կարող է ինչ-որ քաոսային և իմպուլսիվ արկածների մեջ հայտնվեք։ Դրանք շատ արագ լուծելը այդքան էլ, հա, ոնց որ այդպես լուծելը այդքան էլ բարենպաստ չէ ձեզ համար։ Այսօրվա ձեր բախտավոր գույնը դա դեղինն է, և որոշ գործեր ավարտին հասցրեք մինչև ժամը 17:00-ն, դա հենց հետո արդեն անբարենպաստ է։ Տղամարդկանց համար աշխատեք միայնակ, և լինում են, չէ, պայեր, որ ինչ-որ մի բան չի ստացվում այնպես, ինչպես որ պետք էր, մեկ էլ օբ ամեն ինչ ավարտվում է այնպես, ինչպես մենք էինք ցանկանում, այ այդպիսի իրավիճակ կարող է ձեզ մոտ լինել։ Եվ մի աշխատեք թիմով, ավելի լավ է աշխատեք միայնակ։ Երեկոյան սպասեք անկոչ հյուրերի, որոնք կարող է ձեզ անախորժություններ պատճառեն, աշխատեք այդպես կոնֆլիկտների մեջ չմտնել։ Կանանց համար լավ կլինի, որ սկսեք ճիշտ սնվել, գնացեք մարզասրահ, նաև լողավազան, զբաղվեք ինքնազարգացմամբ։ Այդ ներքին, այդ էներգիան բարձրացնելու համար, հա, ձեզ ոնց որ նոր կյանք կարող եք այդպես սկսել
Երբ որ արդեն էներգիան բարձր մակարդակի է, նոր կյանքը հեշտ է արդեն։ Ու ձեր ընկերների հետ կարող են թյուրիմացություններ առաջանալ։ Բարենպաստ օր է սիրային հարաբերությունների համար, սակայն մի մոռացեք բիզնեսի և աշխատանքի մասին։ Սիրային հարցերում, այսինքն ցորթը մի քիչ այդքան է լավ որ չի ձեզ համար, կարող եք բացահայտել ձեր զուգընկերոջ ինչ-որ մի գաղտնիք, որը նա փորձել էր թաքցնել։ Նաև դուք կարող է ունեք ձեր ընտանիքի անդամներով, հա՞, դա առանձին չէ, դա ձեր ընտանիքը, ունեք նախանձող մարդիկ, չարակամներ, ովքեր խանգարում են ձեր միասին լինելուն։ Նաև զգուշ եղեք ձեր արտահայտություններում, ձեր ամեն ասած արտահայտությունները կարող են կոնֆլիկտի պատճառ լինել։ Ոմանք կարող է անսպասելի նվեր ստանան իրեն սիրելիից։ Եթե դուք լավ լինեք ձեր սիրելիի հետ, նույնն էլ իրանից պատասխանը կստանաք։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով ստիպված կլինեք վերանայել ձեր դրամական պահուստները, այն որ դուք պահել եք։ Նաև լավ օր է գնումների համար, բայց ոչ լավագույն օրն է ինչ-որ գործվածք գնելու կամ նաև զարդեր գնելու համար։ Հեռու մնացեք օտարներից, նաև գումար կորցնելու վտանգ կա։ Աշխատանքի վայրում ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ խաղաղ է, արդյունավետ կաշխատեք, նաև հիանալի օր է ձեր կարիերայի ոլորտում ինչ-որ նախագծեր շատ հեշտությամբ կավարտեք, շատ հեշտ կընթանան այդ ամբողջ աշխատանքային գործընթացը, եւ ձեր տնայնությունը շատ գոհ կլինի ձեր աշխատանքից, ձեր արագությունից, ձեր նաև որակից։ Եվ ձեր կատարած աշխատանքը ոգեշնչի մեկ ուրիշին գնալ ձեր հետքերով, ձեր նման աշխատելու ու անելու։ Առողջության հետ կապված անձամբ դուք խնդիրներ չունեք, բայց կարող ձեր սիրելին մի փոքր վատ առողջ չի, եւ պետք է լինեք իր կողքին, թեկուզ միայն էմոցիոնալ աջակցությամբ։ Այսքանը սիրելիներս, ձեզ բոլորիդ մաղթում եմ հաճելի եւ խաղաղ օր։